Էտա լայվն անջտվավ, էլի։ Չանդամ չանջտվավ։ Էտա կուզեմ մի հատ թեթև խարս տամ, Բագրատ Սրբազանի մլես։ Լավ ես։ Բան չես լավ։ Էտա հմե Facebook քո էտա սրտա ճմլիկ ու կեղեքիչ հայացքով նկարներն ա։ Ինչի՞ ես տենց խեղճ տեսքով նկարվե, մեծն Բագրատ Սրբազան, հե՞։ Կուզեք քլնգեք ինձ, мне по одному месту։ Ինչի՞ ես տենց խեղճ դեմքով նկարվե, քցե համենտեղ, յանի գաղութի էտա խաբար բզիկ, էտա Պեդրիտո Փաշյան խուզարկություններ ա կենա Սրբազան պայքարի աջակիցների տներում։ Հե՞։ Ինչի՞ ես տենց խեղճ դեմքով նկարվե։ Դուք եք չէ՞ պայքարն անվանում Սրբազան, ճիշտ ա։ Բա Սրբազան պայքարը, որ ասում էր, մենք գալիս ենք Երևան, չէ՞, դու էիր ասում։ Խո ես չէի ասում։ Ասում էր, մենք գալիս ենք Երևան ազատվելու Նեռի իշխանությունից։ Հիմի կուզեմ քեզի հարցում, էտա գառն որ գրգե գալում էիր, լավ էիր անում, գառ էիր գրգե գալում էիր, գառը тут при чём, որ մկա էտա խեղճ դեմքով նկարվեր ես, էտա հմե լրատվականներ կտպեն։ Լավ, եկար խոսար Երևան, էտա սև շորով, սպիտակ շորով, ոտերդ վերքում ազոլ անելով, հա։ Էդ հմենը սաղ տեսանք։ Դու կարողանում էիր քո մեջ արթնացնել այն գաղափարախոսությունն ու մտածելակերպը, որ Երևանի Հանրապետության հրապարակում հավաքված հայություն տարբեր կուսակցության թևերից, տարբեր քաղաքներից, տարբեր գյուղերից, տարբեր ավաններից ու տարբեր բնակավայրերից եկել են ըտե մենակ մեկ նպատակի խմար. ձեռնահարել պարոն Փաշյանի քիթումրթին եւ նրան պաշտպանող ոստիկանության։ Կարում էիր, կարում էիր։ Այդքանը դու հասկնում էիր։ Ես վստահ եմ դու հասկնում էիր։ Բայց ինչ արիր։ Խաղացիր Նիկոլ 2, թավիշ։ 40 րոպե ժամանակ ա գիտամ։ Ինչի՞։ Дополнительный таймер տվիր, հետո 15 րոպե։ Մգան չես տենց խեղճ դեմքով նկարվե։ Կուզեմ հասկնամ, էլի։ Դու չես լսե քո աշխարհիկ կյանքում բոզի դեմ բոզությունը էդի արքայություն ա։ Այտենց մտածելակերպ կա, չէ՞, այտենց խոսույթ կա։ Այսինքն, եթե դիմացինը տանում ա գոթություն, գոթություն, որ ասում եմ գոթություն, դու պատկերացա Փաշյան Նիկոլ։ Դու իր հետ պետք է վարվես նույն ձևով, որ այդ դիմացինը հասկնա, գիտակցի, որ իր արած գոթությունը հարիր չէ հայ մարդուն։ Սխալ խո չեմ ասում։ Ինչ ասիր։ Ես մկա կուզեմ հասկնամ, ըստե մենակ Նիկոլ Փաշյանն ա, թե Սրբազան շարժման մասնակիցներից, այն գլխավորներից էլի մարդիկ կան այդ կազմակերպության մեջ։ Մկա նայա, Բագրատ Սրբազան, առանց իրոնիա քեզի հարց ա գիտամ։ Խոսքի օրինակ, ասենք, դե գիտեք, չէ, մեր Պեդրիտո Փաշինյանին շատ չկա։ Մի փոքրիկ պակետ, պակետ։ Հիմա ցույց տամ, պակետ չկա այս ավտոյի մեջ։ Այս ամենակ դա անձեռնոցիկ է, իմ արցունքներն ա կսրբեմ, երբ որ մեր պարոն Փաշյանի լայվերն ա կնայեմ, հուզմունքից։ Մի փոքրիկ պակետ սպիտակ, ինչ որ լվացքի փոշի գտան քո տնից։ Ինչ ա կենան քո հետ։ Դուբլեն, դուբլեն։ Դու մտածում ես մեր հայ առաքելական եկեղեցու զանգերը, որ պետք է հիմի վաղուց ղողանջեին։ Քեզ դիվանագիտական անձնագիր ա տվե, չէ, չէ։ Էլի ա կսեմ, Նիկոլի դարաշրջանն ա։ Այն վաղ որ կսեին, հիշում ես, Նիկոլի թիվն էր։ Մտան էտա Սրբազանի տուն, այն 3 տոննա նարկոտիկ են որ բռնել էին, փաստորեն Սրբազանի մատներ էր խառը։ Հələ Արարատ Նյուզը, Խոսնակ լրատվականը չի տպե տենց նորություն։ Կտպի հեսա։ Փաստորեն, կասեն, էտա Բագրատ Սրբազան քաշեր էր իրա քթերը հեսա լվացքի փոշին եւ ժողովրդին առաջնորդում էր դեպի եսիմուր։ Դեպի կործանում, այտենց, այտենց կձևակերպեն, դե, ասենք, Արարատ Նյուզն ա, տենց բան, ուրիշ բան ոնց կարա գրի։ Բա որ այդ ժողովուրդը խաբքվել էր, հույսի, հավատի լեցուն հայացքով նայում էր քո քայլերթին։ Նայում էր, ասում էր, այ ախպեր, քայլելը թարգի, արի քեզ էտա Մերսեդեսով ա, չգիտեմ, էտա Լեքսուսով ա, Տոյոտայով ա, Զապարոժեցով ա, քեզ էտա նստի էտա ավտոն, քեզ խասուցենք Երևան։ Քեզ էլ ընտրենք որպես վարչապետի իմպիչմենտի ժամանակ թեկնածու։ Ինչ էիր ասում։ Ոչ, ասում էիր։ Աստծու գործերը անքննելի են։ Եկար խասար Երևան գառդ գիրկը, ինչ արիր հետո։ Ապրես։ Վաշխառ մունետիկների պես բեմ բարձրացան ովքեր, ապրես։ Մայմուն Իշխանն, մայմուն։ Երեկ էլ մեկի հետ խոսում եմ, ասում է, Իշխանը լավ տղա է։ Խաքսեն որպես տղա միգուցե ինքը լավ տղա է, բայց ինքը չի կարա լիդեր լինի։ Չկարն այդ մարդ լիդեր լինի։ Այդ մարդուն գնայեմ, ես արդեն կուզեմ մատ տամ, հետ տամ։ Ես այդ մարդու ֆիզիոնոմիային գնայեմ, կհիշեմ են կադրեր, որ ժողովրդին հետա թողած ինքը կփախներ։ Ես չկրամ հասկանամ, այդ մարդ իմալ լիդեր կեղի։ Իմալ։ Բեմ բարձրացան շատ ու շատ մարդիկ, իմ նման տավարի ցավն էլ, վերցրեց էտա հեռախոս, զանգեցում Դանելյան Գառնիկին, որ ուղղակի հարց տա, ասի, ձեր քայլերի հաջորդականությունը ծրագրված է, թե ոչ։ Ինչով օգնենք էտա դրսից։ Գառնիկ չվեկալավ հեռախոս։ Գառնիկ ասաց, էսի անծանոթ համար է։ Ես անծանոթ համարների չպատասխանում եմ։ Էսի ով ա որ։ Ես սրբազան պայքարի առաջնորդներից եմ, որ հետո պիտի գամ ազգային ժողով ու ելույթներ ունենամ Նիկոլ Փաշինյանին անվանելով վարչապետ։ Մգան չեք տենց խեղճ դեպք ընդունել։ Խոսքի ձեզ Դուբլին տարան փագին։ Կուզեմ խարց տամ, էլի քեզ, մեծն Բագրատ Սրբազան։ Հարգելով քո հոգևորականի կերպարը։ Հոգևորականի շեշտում եմ։ Քեզի պերեդաչի պերող լինելու է, հա։ Հա, չէ՞։ Պերելու պերող լինելու է, չէ՞։ Բա սրբազան պայքարի ժամանակ, սա Ամիրյանն է, սա Թումանյանն է, Ֆանարիկ շոուի ժամանակ, այդքան մարդ որ բռնին տարան Դուբլին։ Այդ տղեքին ինչի պերեդաչի ղրկող չկա։ Մե պաշկա սիգարետ։ Ղրկեն ասեն տղեկ, դուք մեր կոչով հելել եք, եկել եք, մենք ձեզ տվել ենք փուռը, մեր մոտ չի ստացվել։ Խոսքի վռնդել մեծն Պեդրիտո Փաշինյանին։ Էս սիգարետն վեկալ ծխի, խոսքի ծխի էլի, ասենք, վառա, դիրքու բերան, քաշա, համբերության չի բուխ։ Մինչև տենանք մենք ինչա կենանք սոր գլուխ։ Մինչև տենանք մեր էտա սրբազան պայքարի մյուս մասնակիցները ինչ խելամիտ ստատուսներ են գրում իրանց ֆեյսբուքյան էջերով։ Լայքամեռներն ու լայքախեղդները։ Բա Այն ոնց էին ասում վաղու։ Ասում է փեդի երկու ծերն քաքոտ ա, մեջտեղն էլ շունն ա շռե։ Չես իմանում այդ փեդի որ մասից բռնես, որ էդ ասենց բարձցուս ու էդ ասենց գոմփես մեր պարոն Փաշինյանի գլխին։ Անենց գոմփես, որ այն չալոյի պես լեզուն ատամների սենց դուրս ընկնի ու իր աչքերն կուլ է թա։ Քաքոտ ա փեդի երկու ծերն։ Էդի փոխաբերական իմաստով։ Գիտեք ինչի՞։ Որտեւ այդ փեդի երկու ծերից, որ մարդիկ կուզեն բռնեն զանեն Փաշինյանի գլխուն, դուք, որ ձեզ հռչակել եք սրբազան պայքար, ֆանարիկ շոու, եսիմինչ, եսիմինչ, կգաք վազելով ձեր շլվար կիչեցուք ու էտա պուտ-պուտ կքաքեք էտա փեդի վրեն։ Չէ՞։ Խա։ Երբ որ մեկն կելնի հետո հրապարակ կսա, ժողովուրդ, եկեք ըսրան ծծցուցենք։ Ղռնեցեք, ղռնեցեք, դվիժենինը։ Ինչա կենեք։ Վազքով, մարաթոնյան վազք։ 100-մետրովկա, блядь։ Վազելով կգաք, միկրոֆոն կխլեք, կսեք, չարի իշխանության վերջը գալիս է։ Այն մելոդրամիկ ձայնով, չէ՞։ Չէ, մի քիչ խրոխտ, խրոխտ եք ասում, որ համոզիչ լինի, է։ Էլի ա կսեմ։ Մի անգամ ասել եմ, մի անգամ էլ կսեմ։ Ամեն կուսակցություն, ամեն էտա քաղաքական ուժ, Եթե դուք չունեք, ձեր լիդերներն ունեն։ Կկրկնեմ եւս երևի վերջի անգամ։ Նստած եք կապոցով գումարների վրա։ Կապոցով, դաստեկով, էլի, սենց էտա 9 հարկանի շենքի կապոցներ։ Այդ կապոցները մի մոմենտ այդ յողրան թոշակը նեյան տարեք։ Մի երկու, երեք կապոց, հա, որ չի էլ երևալու դրա չլինելը։ Ձեր այդ քձիբ ներսում մեկտեղված էտա հոգեբանությունից փորձեք այդ գումարը, որը դուք չեք աշխատել հալալ քրդինքով։ Խոսքի օրինակ, կդրեք էտա թոշակի տակից, հանեք, ասեք, ախպեր, էս ժողովուրդն որ գազազավ, մեզ էլ խետն ծծցնելու է, դա ուպորը։ Արի գումար տրամադրենք, դրսից էտա ոչ ռուսեն, ոչ խայեն, ոչ թուրքեն, գրուպա, գրուպա, որ ասում է группа поддержки, փմփուլիկներով։ Հիշեք, որ մարդը ելնում է պարում, ասեն Կիրկորով, քելը երգի, կամ էտա Ալեքսանդր Սերով, քելնակ երգա, «Я люблю тебя как лось, без ума люблю»։ Էտա փմփուլիկներով աղջիկներ որ կպարեն, ի տարբերություն էտ աղջիկների, ասենք տղա են։ Ասրանք չունեն մուսկուլներ, էտա մուսկուլնի, էլի, չունեն։ Չունեն, մուսկուլ չունեն իրանք։ Իրանք հասարակ, սովորական, կարգ ու կանոն պահպանող տղեկ են իրանք։ Բայց ունեն փորձ։ Փորձ, էլի, փորձ։ Ինչպես պահել իրանց համապատասխան դեպքերում։ Այդ մարդիկ ծիխարի, հանգիստ, ոչ խմբով, մեկ շաբաթվա ընթացքում մտնում են ուր։ Այո, մեր բոլորիս Հայաստանի Հանրապետություն։ Ու ինչ է լինում։ Թաշկինակ ակ վերցենք, որ կճամփենք էտա մեր Նիկոլ Փաշինյանին։ Ասում է, дождались тебя небо и земля։ Ջոգեակ ինչ ա կսեմ։ Թե չէ։ Էտա կապոցով դաստով դոլարնի, մեկ էլ եվրոնի, որ դրել եք ձեր ոռի տակ նստել եք, մի քանի կապոցն ափսոսում եք, որ մենք որպես ազգ էլ ավելի խորը չմտնենք այն քաքահորը, որի մեջ հիմա մենք ենք բոլորս։ Երկու պայման, որ պատկերացնեք ինչ քաքի մեջ ենք։ Երկու նկատառում, այսինքն։ Եկեղեցին դա չուլան է, մեր երկիրը կադաստրի վկայական չունի։ Հասկնաք թե չէ։ Так что Facebook-յան ստատուսներ, գրառումներ անելու, լայքամեռներ, լայքախեղդներ, այդպես գործունեություն ծավալելու փոխարեն расчехлите свои кошельки. Расчехлитесь чуть-чуть։ Այդ գումարն, որ պիտի դուք ծախսեք, տաք այդ մարդկանց որպես շնորհակալություն։ Ես վստահ եմ, даже հայ ազգը կարա հավաքի տա, բայց չէ։ Խի պիտի ստոմատոլոգը, սանտեխնիկը, հավաքարարը, ասֆալտ փռողը, բորդյուր շարողը գումար խավքի տա, որ հետո դուք գաք նստեք հետո աթոռին։ Ես ձեզի կսեմ, գործնական առաջարկ, գործնական հանդիպում։ Անձի պետք չէ այդ գումարներ։ Ես ձեզ ստիկով կայնեմ, դե ոչ բոլորին, ամ հեսա մտնեն գրեն, դրանք ո՞ն են, ասա փողան ղրկենք։ Չէ, այդպես բան չկա։ Այդի բան չէ, էլի սրբազան շարժում չի, գառն գրկեմ, ասեմ, էհե, այս մարդկանց կոնտակտներ։ Այդպես բան չկա։ Կուզեք, կուզեք փրկեք էտա ձեր երկիր։ Կուզեք գաք վլաստի։ Կուզեք։ Դրա համար ինչ ա կենեք, պայքարող տեսակին փուռն եք տալի։ Լավ եք անում։ Լավ եք անում։ Մեկը ձեր գերագույն վիժվածն ասում է, Հայաստանի Հանրապետությունը չունի կադաստրի վկայական։ Վաղը որ թուրքն մտի ձեր տուն, ասի, вот дверь, это ты, иди там։ Այտենց են ռուսերեն խոսում, иди здесь, иди там։ Դու պիտի ասես, нет, дорогой, это моя квартира, это мой дом։ Պիտի ասի, нет, ваш премьер-министр сказал, что у тебя нету кадастровой бумаги на этот дом, а ты в это время стоя аплодировал։ Ինչ պիտի ասես։ Մաքսիմում ինչ պիտի ասես։ Ապագա կա, կա ապագա, ճիշտ է։ Չէ, չէ։ Սխալ եմ ասում, չէ։ Ես հմեն ինչն սխալ եմ ասում։ Դուք շարունակեք լայքերով, ստատուսներով փրկել Հայաստանի Հանրապետություն։ Դուք շարունակեք։ Ի տարբերություն ձեզ, ես իշխանության կռիվ չեմ անում։ Ես ոչ մի պաշտոնի չեմ հավակնում։ Բայց վայ թե վաղը մտնենք էդ պայքարի մեջ, չէ՞։ Երեսները դու ոտերդ լվա, խ։ Մի հատ սիրուն են, վերջի զանգի կոստյումդ խաքի, վերջի զանգի։ Ես էլ վիպուսնոյի սվիտերս կխակնեմ ջոնջոլից։ Ջոնջոլի սվիտեր, չէ՞, վիպուսնոյի։ Հիշում ես, այն Վարդան Զանելեի տոշիս։ Դարել է այն ճկուտիկ երգող Մարտին Յորգանցը։ Մտնենք քաղաքականություն ես ու Վաղոն։ Ինչ եք մտածում, արժի Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր քաղաքական ուժեր, թե չէ։ Գրող սատկի էտա Պեդրիտոն քեզնից պրծի։ Վաղո ինչ անե։ Քեզի կտամ էտա գյուղատնտեսության նախարար։ Ինչքան բարձուր բան կա, բարձուր ու ասֆալտ կա, սաղ դուք շարես։ Հա։ Ես էլ ինչ, ես էլ կրթության եւ գիտության նախարար։ Կրթեմ։ Կրթվելը նորաձև է։ Բա։ Բայց բարի մի հատ իրար հետ փոխ գցվենք, եթանք Չինաստանի իդի նահույ քաղաք կրթվենք, հետ գանք, հա։ Չէ՞։ Բա։ Էլի ակսեմ։ Շնորհակալություն։ Այդ իրանք իրանց ինչ պետք է անեն, իրանց պրոֆեսիոնալ գործն է։ Օրինակ ես հմտացած եմ ինչի մեջ։ Նիկոլ Փաշինյան քլնգելու մեջ։ Բարձուր շարելու մեջ, ինքնաթիռի հետևից աերոպորտում ջուր շփելու մեջ։ Բարի ճամփա, վազում, վազում եմ, ռեզինիկ շփում եմ։ Այդ սամոլյոտը այդակ վազի, այդակ թռի։ Երեխեքներ տակից գնային, կասեն, «Էս սամոլյոտն թեթև-թեթև ա թռնում»։ Վայ թե մեր երեխեքին ձողիկ ա բերում։ Լևոն ափի ականջն էլ ընդ կանչի։ Մծատեք։ Ես Սիկտիրվա, կապի մեջ։